Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Խորհրդարանի հանձնաժողովներն այսօր սկսել են քննարկել եկող տարվա բյուջեի նախագիծը։ Հեղափոխական կառավարությունն առաջնորդվելու է պահպանողական սցենարով և 2020 թվականի համար նախատեսել է 4.9% տնտեսական աճ, թե վարչապետն այսօր նշել է, որ հույս ունեն ավելի մեծ տնտեսական աճ ունենալ։ Ընդդիմադիրները կառավարության սցենարը ոչ թե պահպանողական, այլ վատատեսական են գնահատել։ Եթե անկեղծ ասեմ, ես համարում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխությունը թափ է հավաքում, այն իրողություն է եւ այն ծավալները, այդ հեղափոխությունը կարելի է տեսնել հիմա արդեն նաեւ անզեն աչքով։ Հայաստանի Հանրապետությունում հսկայական ներդրումներ են կատարվում, իհարկե մեր ամենամեծ խնդիրը կապիտալ ծախսերի իրականացումն է այն ծավալներով, որ մենք նախատեսել ենք, բայց նաև ուզում եմ արձանագրել, որ չնայած մենք որոշակիորեն կապիտալ ծախսերը թերակատարում ենք, նախորդ տարվա համեմատ մենք ունենք էական և շոշափելի կապիտալ, արդեն իսկ փաստացի կապիտալ ծախսերի ծավալի որոշակի աճ։ Եվ ես ուզում եմ արձանագրել, թե կապիտալ ծախսերի թերակատարում ինչ հետ է կապված։ Առաջինը արդեն ասել եմ մի քանի անգամ, կոռուպցիայի դեմ պայքարի, այսօր եթե նախկինում ենթադրաբար այսպես կոչված ատկատները համընդհանուր ընդունված իրողություն էր, այսօր այդ իրողություն, դա իրողություն համարել չի կարելի, ես չեմ կարող բացառել, որ այդպիսի երևույթներ կլինեն, բայց այդպիսի երևույթների մեջ ներգրավված պաշտոնյաները պետք է վստահ լինեն մի բանում, որ այսօր վաղը մյուս շաբաթ, մի ամսից որևէ պահի իրենց հետևից գալու են, որևէ մեկը հանկարծ չկասկածի, որ կարող է խուսափել այսպիսի պատասխանատվությունից։ Եվ երկրորդը, երկարաժամկետ եւ միջնաժամկետ առումով, կապիտալ ծախսերի առումով ես տեսնում եմ այսպիսի խնդիր. Մենք որոշակի մեր երկրում ստանդարտները բարձրացնելու խնդիր ունենք, որտեղ օրինակ տեսեք, ինչքան է տարօրինակ թվա այսօր ճանապարհաշինության հետ կապված հանրությունը, նաև սոցիալական ցանցերում ամենուր բնականաբար շատ մեծ գոհունակություն են հայտնում, բայց ես ուզում եմ արձանագրել, որ ճանապարհաշինության այն ստանդարտը, որ այսօր հաստատված է Հայաստանի Հանրապետությունում, այդ ստանդարտից եւ այդ որակից ես ինքս գոհ չեմ, չնայած ի տարբերություն նախկինի, հիմա մենք ճանապարհաշինության որակի անհամեմատ հսկայական փոփոխություն ունենք, բայց այդ ստանդարտին մենք չենք կարող համաձայնվել եւ մենք պետք է ստանդարտները բարձրացնենք։ Խոսքը վերաբերում է հարթության ստանդարտին եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ մնացած բոլոր ոլորտներում, ընդհանրապես մենք բոլոր ոլորտներում մենք մեր երկրի ստանդարտները պետք է բարձրացնենք։ Մենք ինքներս մեր աշխատանքի ստանդարտները պետք է բարձրացնենք։ Մենք պետք է բարձրացնենք կառավարության աշխատանքի որակի ստանդարտները, ազգային ժողովի աշխատանքի որակի ստանդարտները, տեղական ինքնակառավարման, ոստիկանության, իրավապահ համակարգի, քնչական մարմինների եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ այս ճանապարհին մենք հետեւականորեն գնալու ենք առաջ։ Իհարկե այդ ընթացքում կլինեն երևույթներ, որոնք գուցե առաջին հայացքից իրենց մոտիվացիոն եւ արդյունավետության հեռանկարի առումով հասանելի չեն լինի կամ անսովոր կլինեն, բայց ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ փոփոխությունները իրենց կարդարացնեն, մենք պետք է պետական ծառայության, պետական ազնիվ ծառայության վարկանիշը բարձրացնենք, իհարկե դա մենք չենք կարող անել մի գործողությամբ եւ մի անգամից, բայց այս պրոցեսը մենք պետք է շարունակենք, եւ այն բարեփոխումները, որ մենք հիմա անում ենք սոցիալական ապահովության ոլորտում, կրթության ոլորտում, առողջապահության ոլորտում, դրանք եւ մնացած բոլոր ոլորտում, դրանք շատ կարեւոր են։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ հիմա ես Հայաստանի տնտեսության զարգացման եւ ապագայի վերաբերյալ, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, լավատես եմ եւ վստահ եմ առավել, քան երբեւե։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը շատ լավ թափ է հավաքել
եւ մեր բոլորիս խնդիրն է ամեն ինչ անել, որպեսզի ոչ միայն այդ թափը չկոտրվի, այլև ընթացը արագանա եւ մենք հասնենք այնպիսի ցուցանիշների, որ Հայաստանում սոցիալ-տնտեսական բարեփոխումները, սոցիալ-տնտեսական փոփոխությունները ընդհանան ավելի արագ, ավելի արդյունավետ եւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար լինեն ավելի տեսանելի։ Նախաքննական մարմինը շարունակում է զբաղվել իշխանությունը յուրացնելու հոդվածով հարուցված քրեական գործով, որը որպես կասկածյալ ներգրաված է նաև ազգային ժողովի նախկին նախագահը։ Արա Բաբլոյանը չի ընդունում այս կասկածները, թե ինքն առանց սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժարականի փաստաթուղթը ստանալու այն կեղծիքով ժամանակից շուտ է ստորագրել, որպեսզի այն ժամանակվա իշխանությունները հասցնեին իրենց թիմակից Հրայր Թովմասյանին ընտրել սահմանադրականի դատավոր ոչ թե 6 տարով, այլ 5 սահմանադրությամբ, մինչև 70 տարեկանը լրանալը։ Ըստ Բաբլոյանի, թուղթն իր սեղանին է եղել հենց մարտի 2-ին։ Ազգային ժողովի նախկին նախագահ իշխանության յուրացման գործով կասկածյալ Արա Բաբլոյանն ազատության է զրույցում պնդում է, կեղծիք թույլ չի տվել, եւ որ 2018-ին սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժարականի դիմումը ստացել է հենց մարտի 2-ին։ Ամսի 1-ին Գագիկ Հարությունյանը այո ստորագրել է իրեն հրաժարականը, եւ ամսի 2-ին այդ փաստաթուղթը եղել է իմ սեղանին։ Հիմա արդեն, երբ որ ծանոթանում ենք փաստաթղթի հետ, մենք տեսնում ենք, որ փաստաթուղթը ոչ միայն ամսի 1-ով է ստորագրված, ամսի 1-ով եւ կնիք կա սահմանադրական դատարանի կանցելարիայի, եւ կնիք կա ամսի 2-ով ազգային ժողովի, բայց ամենակարևորը, որ թե աշխատակիցները, որոնք որ պատրաստել են բոլոր այն փաստաթղթերը, որոնք որ այդ դիմումի հիման վրա ես ստորագրել եմ, նրանք ասում են, որ մենք դա իրականացրել ենք ամսի 2-ին, եւ այդ ինչ որ ես հայտարարությամբ հանդես եմ եկել, այդ ամենը տեղադրված է ազգային ժողովի կայքում հենց ամսի 2-ով։ Անցած շաբաթ հատուկ քնչական ծառայությունը քրեական գործ հարուցեց անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի դիմումի հիման վրա իշխանությունը յուրացնելու հոդվածով։ Ազգային ժողովի նախկին նախագահ Բաբլոյանը ներգրավել է որպես կասկածյալ իշխանությունը յուրացնելու հոդվածով, իսկ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանը մեղադրվում է պաշտոնյական կեղծիք կատարելու եւ իշխանությունը յուրացնելու նոժանդակելու մեջ։ Բաբայանը մեղադրանքը չի ընդունում, անցած շաբաթվանից կալանքի տակ է։ Պատգամավոր Բաբաջանյանը պնդում է, որ 2018-ին հանրապետականի պատգամավոր Հրայր Թովմասյանը յուրացրել է սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը հանցավոր սխեմաներ կիրառելով։ Հատուկ քնչական ծառայության ծավալուն հաղորդագրությունում նշվում է, որ 2018-ին նախկին պաշտոնյաներն այնպես են արել, որ Արա Բաբլոյանը հայտարարի սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժարականի մասին այն ժամանակ, երբ դեռ այդ հրաժարականը չի եղել, ինչից հետո էլ արդեն խորհրդարանը 2005-ի սահմանադրությամբ մարտի 21-ին Թովմասյանին նշանակել է սահմանադրական դատարանի նախագահ։ Թովմասյանին 5 սահմանադրությամբ են ընտրել, որպեսզի նա կարողանա պաշտոնավարել մինչև 70 տարեկանը, նոր սահմանադրության դեպքում նա կպաշտոնավարեր միայն 6 տարի։ Ըստ հատուկ քնչական ծառայության, Գագիկ Հարությունյանի մարտի 1-ին ստորագրած հրաժարականի մասին դիմումը ազգային ժողով է հասել մարտի 5-ին, բայց Արա Բաբլոյանը դեռ մարտի 2-ին արդեն հայտարարել է Գագիկ Հարությունյանի հրաժարականի մասին։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը որոշ պարզաբանումներ է ներկայացնում նախկին իշխանության այս գործողությունների վերաբերյալ։ Գագիկ Հարությունյանի հրաժարականի մասին իր հայտարարությունում Արա Բաբլոյանը վկայակոչել է ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 147 հոդվածը, միջդեռ Հովակիմյանը պնդում է, այդ հոդվածը պետք է գործեր 2018-ի ապրիլի 9-ից, երբ ուժի մեջ կմտնեին նաև 2015-ի սահմանադրության 5-ից 8 գլուխների բոլոր հոդվածները, որոնք առնչվում են դատական իշխանությանը։ Նախկին իշխանությունները Գագիկ Հարությունյանի հրաժարականի հարցը պետք է լուծեին ազգային ժողովի 5 կանոնակարգ օրենքով, որի պայմանն այն է, որ սահմանադրական դատարանի նախագահի հրաժարականի մասին պետք է հայտարարվեր ազգային ժողովին իստում, իսկ Արա Բաբլոյանն այդ հայտարարությունն արել է պաշտոնական կայքեջում։ 5 կանոնակարգով կարգավորվելու դեպքում ազգային ժողովի նախագահը պետք է հրաժարականի մասին հայտարարել առաջկա քառորդյա նիստում։ Տվյալ դեպքում դա կլիներ մարտի 20-ին։ Այսինքն 5-ին, եթե այսպես ենք, 5-ին, եթե փաստացի մուտք արվեր եւ 5-ին հրապարակվեր ազգային ժողովի նախագահի հայտարարություն, բոլորը կնկատեին այս նրբությունը եւ կնկատեին, որ փաստացի հղումը արվում հրաժարականի հետ կապված, հղումը արվում այժմ նոր
կանոնակարգի 147 հոդվածին, ինչը այս դեպքում չէր կարող գործել, որովհետև դեռևս սահմանադրության 2015 թվականի սահմանադրության 7-րդ գլուխը ուժի մեջ չէ մտած, այսինքն 5 կանոնակարգով պետք է կարգավորումները գնային։ Այս ավելին նոր կանոնակարգի եւ նախորդ օրենքի միջև, նկատում եմ սահմանադրական դատարանի մասին օրենքի միջև այս խնդիր կար։ Այսինքն հին օրենքը նախատեսում էր 10 օրյա ժամկետ հրաժարականի վերահաստատման, նոր ԱԺ կանոնակարգը նախատեսում է 7 օրյա։ Այս ամբողջ այսպես ենք խառը ամեն ինչը արվել է մեկ բանի համար, որպեսզի շրջանցեն մարտի 20-ին ՍԴ նախագահի հրաժարականի մասին հայտարարելու պահանջը։ Որտեւ եթե գնային այդ ճանապարհ, այսինքն օրինական ճանապարհով գնային, ես մարտի 20-ին գումարվելի քարորիայում հայտարարվեր սահմանադրական դատարանի նախագահի հրաժարականի մասին, ըստ էության առավելագույնը արագ հնարավոր կլիներ ընտրությունները սահմանադրական դատարանի նախագահի կազմակերպել հաջորդ քարորիայում, որը գումարվելու էր ապրիլի 10-ից։ Ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը, որ օրերս երկժամանոց հանդիպում էր ունեցել հոկտեմբերի 27-ի գործով ցմահ ազատազրկված ահաբեկչական խմբի ղեկավար Նայիրի Հունանյանի հետ, պատրաստ է իր ստացած ողջ տեղեկությունը փոխանցել ազգային անվտանգության ծառայությանը։ Ըստ նրա, իր ստացած տեղեկությունների մի մասը էականորեն տարբերվում է քրեական գործում տեղ գտած փաստարկգրումներից։ Միևնույն ժամանակ պատգամավոր Բաբաջանյանը համաձայն է հոկտեմբերի 27-ին սպանված նախկին վարչապետ Վազգեն Սարգսյանի եղբոր Արամ Սարգսյանի հետ, որ Հայաստանի դատական համակարգը դեռևս պատրաստ չէ վերաբացել 8 բարձրաստիճան պաշտոնյաների կյանքխլած ահաբեկչության գործը։ Հույս ունեմ, որ առաջիկայում կլինի, ինձ հետ կապ կհաստատեն ազգային անվտանգության ծառայության համապատասխան մարմինները, ես պատրաստ եմ իմ ամբողջ ունեցած տեղեկությունները փոխանցել, ես ինչպես արդեն նշել եմ, միայնակ չեմ եղել Նայիրի Հունանյանի հետ իմ զրույցի ամբողջ ընթացքում, խնդրել եմ, որպեսի քրեակատարական հիմնարկի պետը, Երևան կենտրոն հիմնարկի պետը ամբողջ ընթացքում ներկա լինի, այնպես որ կարծում եմ, որ անհրաժեշտության դեպքում որոշ ճշտումներ կարող են արվել մինչև ինձ հրավիրելը, իսկ այդ հրավերը լինելուն պես ես կարծում եմ, որ պատրաստ կլինեմ ուրեմն աշխատել մարմինների հետ։ Ձեր զրույցը ձայնագրվել է, բնականաբար։ Ենթադրում եմ, որ ընդհանրապես ազգային անվտանգության ծառայությունում այդպիսի կարևոր հանդիպումից առաջ պետք է որոշակի նախապատրաստական աշխատանքներ տարվեին, և ըստ ամենայնի պատկան ներկայացուցիչները, ովքեր գործի վերաբերյալ հաստատապես պիտի ուզեին իմանալ, ասես ներքին տրամադրություններ, որոնք որ տեղ են գտել իմ զրույցի ընթացքում, ուրեմն արդեն հասցրել են ծանոթանալ։ Պարոն Բաբաջանյան, Արամ Սարգսյանի հարցազրույցներին թերևս ծանոթ եք ձեր հանդիպումից հետո, նա նշում է, որ Հունանյանի որևէ խոսքին չպետք է հավատալ և չպետք է գործարքի գնալ ահաբեկիչների հետ, այս առումով դուք ինչպես կարծագանք էի։ Անկեղծորեն, իհարկե, որևէ պարագային կարծում եմ, որ մենք պիտի թույլ չտանք, որ ստեղծված ներքաղաքական իրողությունները, որից պիտի ասեմ, որ Նայիրի Հունանյանն էլ տեղյակ է, որովհետև ունի հեռուստացույց, հետևում է իրադարձություններին և կարող է նաև ցանկություն ունենալ որոշակի օրեն ներգրավել ներքաղաքական գործընթացներում և ինչու չէ, այո, նաև հասկանալով հանրության, հասարակության հետաքրությունը կոնկրետ հոկտեմբեր 27-ի բացահայտման վերաբերյալ ցանկանա դառնալ այսպես կարևոր, այո, հանգույց դրա մեջ, և մեր խնդիրն է որևէ ձևով թույլ չտալ, որպեսզի նա և նրա մտադրությունները, ոռոգողները, ժամանակին նրան այսպես թևութիկունք դարձած անձինք որևէ ձևով մանիպուլյացիայի ենթարկեն հասարակության սպասումները և օգտվեն դրանից։ Կարծում եմ, որ այս պահին
կա այդ հասունությունը, այդ գիտակցումը, այդպիսի դեպքերի, այդպիսի ընթացք թույլ չտալու համար։ Բայց մինչդեռ Արամ Սարգսյանը նշում է, որ հիմա ժամանակը չէ այս գործը վերաբացելու համար, ավելի հանգիստ, քաղաքական առումով ավելի հանգիստ ժամանակներ են անհրաժեշտ գործը վերաբացելու և իրական հանգամանքները պարզելու համար։ Ես կարծում եմ, ոչ միայն համաձայն եմ, ոչ միայն քաղաքական դաշտի հանդարտությունն է պետք, այլև երկրում վերջնականապես պետք է դատական համակարգի առողջ միջավայրի պայմաններում միայն մտածել այսպիսի գործի վերաբացման մասին, որովհետև միաժամանակ մարտի 1-ի և հոկտեմբերի 27-ի գործերի ծավալը դրա կարևորությունը ոչ միայն ներքին, այլև արտաքին իմաստներով ուղղակի կարող է մարսելի չլինել ոչ միայն քաղաքական տեսանկյունից, այլև դատական։ Արման Բաբաջանյանը, երբ որ հանդիպեց Նաիրի Հունանյանի հետ, դրանից հետո նա հայտարարեց, որ իրեն նոր տեղեկություններ է փոխանցել, նոր հանգամանքներ, որի հետ կապված կարելի է գործի քննությունը սկսել։ Դուք որպես ԱԱՑ արդյոք չեք պատրաստվում այդ տեսնել, թե ինչ նոր հանգամանքներ են հարցուղի Արման Բաբաջանյանին, բայց իհարկե, եթե նոր հանգամանքների հայտ գան, մենք պետք է եւ պարտավոր է շարունակենք մեր գործողությունները։ Նկատի ունեմ, պատրաստվում եք խոսել Արման Բաբաջանյանի հետ, բնականաբար նաեւ ձայնագրվել է այդ հանդիպում, այդ ձայնագրությունն ուսումնասիրել, արվում են աշխատանքներ, սա է։ Ես չգիտեմ ձեր մոտ որտեղ է ձայնագրվել այդ հանդիպում, թե ոչ, մենք Արման Բաբաջանյանին չվստահելու քննի չունենք եւ ինքը կարծում եմ, եթե հանդիպենք, ամբողջ իրականությունը կասի եւ եթե անհրաժեշտություն եղավ, իսկ անհրաժեշտությունը ես գործով հաստատ կնեմ, մենք իրականացնենք։ Այսինքն առաջիկայում պատրաստվում եք որոշակի քայլեր նախաձեռնել։ Արման Բաբաջանյանը զանգվածային լրատվամիջոցներով ներկայացրել է արդեն տեսակետ։ Ես ասում, մենք այս պարագայում ոչ մի խնդրի առաջ չենք կանգնելու։ Ձեզ հաստատ։ Քայլեր կլինեն ԱԱՑ-ի կողմից առաջիկայում։ Ես չգիտեմ ինչ է խոսացել Արման Բաբաջանյանը։ Ամբողջ մամուլով գոնե իմաստը։ Մամուլինը կարդացին։ Երբ որ կփոխանցի, մենք կզբաղվենք։ Ոստիկանապետի պաշտոնակատար Արման Սարգսյանն այսօր լրագրողների հետ ճեպազրույցում նշել է, որ կցանկանա մնալ ու պաշտոնավարել։ Միևնույն ժամանակ նա նաև չի քննադատել կառավարության մոտեցումը գնալ օրենսդրական փոփոխությունների ճանապարհով, այնպես որ ոստիկանապետ և ազգային անվտանգության ծառայության տնօրեն կարողանան դառնալ նաև մարդիկ, որոնք տարիներ շարունակ չեն աշխատել այդ երկու համակարգերում։ Ես կանեմ հնարավորը, որպիսի իմ ծառայական պարտականությունները կատարեմ բարեխղճորեն և ավելի լավ։ Բնականաբար, եթե համաձայնել եմ և զբաղեցնում եմ, անկասկած կցանկանամ մնալ, շարունակել պաշտոնավարել, բայց դա որոշողը ես չեմ, ես միայն բարձր պատասխանատվությամբ իմ պարտականությունները կատարողն եմ, ինչ որ անելու եմ։ Իսկ ին դիրքորոշումը շարունակում է մնալ հետևյալը. Երբ որ մենք գործ ունենք մարդկային գործոնի հետ, նայեք, մի իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը ղեկավարել, ոստիկանությունը ղեկավարել են մարդիկ, ովքեր ոստիկաններ չեն եղել, կխնդրեմ դուք հարցում կատարեք, այդ ժամանակահատվածում ոստիկանությունն արդյունավետ աշխատել է, թե ոչ, այդ ժամանակի շունչը պետք է դուք կողմնակցեք։ Ես իմ դեմ չեմ խոսում։ Տեսեք, ես ուրիշ բան եմ ասում։ Այսինքն արդեն կա վստահ ներքին որոշում, որ պետք է դրսից մի ղեկավարը։ Նման որոշում չկա, որովհետև ես ձեզ ասացի, որ ես ձեր ասացի տրամաբանությունն եմ ուզում փորձել հասկանալ եւ ձեզ պատասխանել։ Ես պրոֆեսիոնալ, դուք համարում եք, որ 25 տարեկանը ունի համապատասխան տարիների փորձ։ Համարում եք, որ փորձ չունի։ Կապ չունի տարիների փորձ։ Պրոֆեսիոնալիզմի հիմքում որտե՞ղ կներեք։ Ունի։ Պրոֆեսիոնալիզմը դա ըստ ինձ այսպես կոմպլեքս մի բան է, որի մեջ ներառված է ոչ միայն փորձը, այլև մարդկային հարաբերվելու փորձը, այլև գիտելիքը, մարդու հետ շփվելու եւ այդպես շարունակ։ Բայց հիմա որ նույն հարցը, որտեղ ես նույն պատասխանը։ Այսօր տեղի է ունեցել պետական վերահսկողական ծառայության կասեցված լիազորություններով պետ Դավիթ Սանասարյանի գործով դատարանի առաջին նիստը։ Սանասարյանին մեղադրում են հեմոդիալիզի գնումների գործով պաշտոնյական լիազորությունները չարաշահելու մեջ։ Ինքը Սանասարյանը հերքում է մեղադրանքը և վստահ է, որ իր դեմ քրեական գործում ապացույցներ չկան, ինչը նա կկարողանա ապացուցել արդեն դատարանում։ Ակնկալիքը ներկայացրեց իմ փաստաբան Ինեսա Պետրոսյանը, որ դատարանը
անդրադառնա ԱԱՀ քնչական դեպարտամենտի սահմանադրականության հարցին եւ հուսով ենք, որ հաջորդ դատական նիստին դատարանը ակնկալում ենք, որ որոշում կայացնի եւ տվյալ հարցը կվիճարկի սահմանադրական դատարանում։ Իմ լիազորությունները շարունակում են կասեցված մնալ եւ տեսեք հաջորդ դատական նիստին ինչքան ուշ է լինում եւ ասես գործը կարա 2 տարի հետաձգ 2 տարի տևել ու արդյունքում ես հեռու եմ մնում իմ պարտականությունները իրականացնելուց։ Եթե դասա իմ նկատմամբ պապորին հետապնդում է, ես նորից հաստատում եմ, որ սրանով որոշ ուժեր, ազգային որոշ անձինք, ազգային կամ միգուցե նրանց հետևում ուժեր կան թաքնված, ազգային անվտանգության ծառայության փոխարեն, այսպես ասած, իրականացրեցին ինձ հեռու պահելու քաղաքականությունը։ Այժմ Լեռնային Ղարաբաղի բանակցությունների մասին։ Առայժմ չի նախատեսվում Փաշինյան-Ալիև հանդիպում։ Ղարաբաղի շուրջ վերջին Նյու Յորքում տեղի ունեցած արտգործնախարարների հանդիպումից հետո նախատեսվում է նման նույն մակարդակի եւս մեկ բանակցություն։ Փաշինյան-Ալիև մակարդակով հանդիպում այս պահին չի նախատեսվում, այս մասին այսօր հրավիրված ասուլիսին հայտարարեց արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը, հստակեցնելով. այժմ ծրագրվում է արտգործնախարարների հանդիպումների շարունակությունը, ինչն էլ հիմք կստեղծի արդեն ամենաբարձր մակարդակով հանդիպումների համար։ Հնարավոր հանդիպման ընթացքում ինչ փաստաթղթի շուրջ են լինելու քննարկումներն ազատության հարցինի պատասխան, Մնացականյանը հայտարարեց. թղթի վրա գրված կոնկրետ ձևակերպումների շուրջ կողմերը դեռևս չեն աշխատում։ Մենք կոնկրետ ձևակերպում, կոնկրետ թղթի վրա ձևավորված ձևակերպումների շուրջ դեռևս չենք աշխատում։ Բայց դա չի նշանակում, որ մենք չենք աշխատում ամ տարբեր սկզբունքների եւ պարամետրերի շուրջ հստակեցնելու համար, թե ինչպես կարող ենք մենք ունենալ, կարող ենք կառուցել այդ անհրաժեշտ համաչափությունը պարտավորությունների կողմերի միջև։ 2019 թվականի մարտին Փաշինյան-Ալիև հանդիպումից հետո Facebook-յան ուղիղ հեռարձակմամբ Փաշինյանն ասել էր, որ ինքը որպես գործընթացում ներգրաված նոր մարդ պետք է բացատրություններ ստանա մադրիդյան սկզբունքների վերաբերյալ։ Վարչապետը նաև նշել էր, որ հարցերը ծավալուն են եւ մեկ քննարկման ընթացքում դրանք սպառել հնարավոր չէ։ Արտգործնախարարից հետաքրքրվեցինք, այդ փուլն ավարտված է թե ոչ։ 27 տարվա ընթացքում եղել են բազմաթիվ փաստաթղթեր, բազմաթիվ, վերջինը գիտեք Կազանն է եղել։ Եղել են տարբեր գաղափարներ, որոնք արտահայտվել են այսպես թե այնպես, այո։ Սա ցանոթանալու, ասենք ցանոթանալու գործընթացին, սա մի բան է, բայց դա չի նշանակում, որ վարչապետը այսքան ժամանակ ինքը շատ լավ տիրապետում է հարցին, շատ հստակ տիրապետում է հարցին և բնական է փորձում է ել ավելի խորացնել։ Եկատերինա Զախարևայի հետ համատեղ ասուլիսին Մնացականյանը անդրադարձավ նաև BBC-ի Hard Talk դժվար զրույց հաղորդաշարի իր հարցազրույցին եւ դրան հաջորդած քննադատություններին։ Շատ ուրախ եմ, որ եւս մեկ անգամ գրանցում ենք, որ Հայաստանում աշխատում է բազմակարծություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը երեք երեկոյան հատուկ տեսաուղերձով հայտարարել է իսլամական պետության թիվ 1 ահաբեկիչը Աբու Բաքր ալ-Բաղդադին սպանված է։ Այս եւ այլ լուրերի մասին ավելի մանրամասն տեղեկացեք առաջիկա օրերին։ Արգենտինայի նախագահ Մաուրիցիո Մակրին պաշտոնապես ընդունել է իր պարտությունը Կիրակի օրը կայացած նախագահական ընտրություններում, շնորհավորելով իր մրցակից նախկին վարչապետ Ալբերտո Ֆերնանդեսին քվեների ավելի քան 90%-ի հաշվարկի արդյունքներով։ Ցախակողմյան համընդհանուր ճակատ դաշնքի առաջնորդ Ֆերնանդեսը ստացել է արգենտինացի ընտրողների ձայների 48%, իսկ նախագահ Մակրին մոտ 40%-ը։ Արգենտինայի օրենսդրության համաձայն նախագահական ընտրությունների առաջին փուլում հաղթելու համար բավարար է քվեների 45%-ը։ Quiero felicitar al presidente electo Alberto Fernández. Ես ցանկանում եմ շնորհավորել ընտրյալ նախագահ Ալբերտո Ֆերնանդեսին, ես քիչ առաջ զրուցել եմ նրա հետ եւ շնորհավորել այն հիանալի ընտրարշավի արդիվ, որ իրականացրեց նրա նախընտրական շտաբը։ Վաղը ես նրան նաեւ նախաճաշի եմ հրավիրել քննարկելու իշխանության անցնցում փոխանցման հարցը։ Այս ամենը ես անում եմ հանուն Արգենտինայի, որպեսզի իշխանությունը փոխանցվի առանց խնդիրների։ Միակ էական հարցը հենց դա է՝ Արգենտինայի ապագան եւ բարգավաճումը։ Կեսգիշերին մոտ դիմելով իր կողմնակիցներին հայտարարում էր Մաուրիցիո Մակրին։ Ja, es leben ja als verdoppelt 24%.
Գերմանիայի դաշնային կանցլեր Անգելա Մերկելի քրիստոնյա դեմոկրատական միություն կուսակցությունը պարտություն է գրել Կիրակի օրը երկրի արևելքում գտնվող Թյուրինգիա երկրամասի խորհրդարանի Լանդթագի ընտրություններում։ Ռոյտերսի տեղեկություններով առավելագույն թվով քվեներ 28% ստացել է ձախ կուսակցությունը, քվեների 23%-ով երկրորդ տեղում է ծայրահեղ աջ այլընտրանք Գերմանիայի համար կուսակցությունը։ Մերկելի քրիստոնյա դեմոկրատները Թյուրինգիայում կայացած ընտրություններում ավելի քան 22% են ստացել, զբաղեցնելով երրորդ տեղը։ Արևը ծագում է արևելքում եւ շատ շուտով այն կլուսավորի ողջ Գերմանիան։ Մենք արդեն իսկ կարողացել ենք երկրի արևելքը ներկել մեր կուսակցական գույներով։ Մի քանի տարի հետո մեր կուսակցությունը իրական ժողովրդական ուժ կդառնա ողջ Գերմանիայի համար։ Ընտրությունների նախնական արդյունքների հրապարակումից հետո հայտարարում է ծայրահեղ աչերի կուսակցական ցուցակը գլխավորող Բյորն Հոքեն։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը եւ առաջին տիկին Մելանիա Թրամփը Կիրակի երեկոյան հակասական ընդունելության են արժանացել Վաշինգտոնի National Park մարզադաշտում։ Թրամփն ու առաջին տիկինը մարզադաշտ էին այցելել ամերիկյան բեյսբոլի գլխավոր լիգայի եզրափակիչ խաղերի, այսպես կոչված համաշխարհային շարքի, Վաշինգտոն Nationals Houston Astros հերթական հանդիպմանը հետևելու համար։ Հանդիսատեսների մի մասը Թրամփին դիմավորեց ծափահարություններով, մյուսը սուլոցներով եւ ձերբակալեց նրան վանկարկումներով։ Թրամփը բեյսբոլի լիգայի եզրափակիչ հանդիպմաններ ժամանել ամերիկյան զինված ուժերի կողմից իսլամական պետություն խմբավորման առաջնորդ Աբու Բաքր Ալ-Բաղդադի ոչնչացման մասին տեղեկությունների հրապարակումից ընդամենը մի քանի ժամ անց։ Լուրերի այս թողարկմանն այսքանը։ Լուրերի թողարկումն ուղիղ եթեր կվերադառնա ժամը 20-ին, մինչ այդ ժամը։